Ինչ է քեզ թվում, որ ինչ-որ աղջիկ քեզ նով կհետաքրքրվի, կամ ինչ-որ աղջիկը դու պետք կլինես, հա? Քո նման ինչ-որ մեկը, հարբեցող, թմրամոլ։ Ես շփվելու եմ Սոնայի հետ, որովհետև ինքը միակ մարդն է քեզնից հետո, ում ես ունեմ։ Ու ես երբեմն իր կարիքն ունենում եմ, պապ։ Ուրեմն լսի ինչ եմ ասում։ Կամ Սոնայից հեռու ես մնում, կամ կինդ իմանում այս ամեն ինչի մասին։ Բարկացած ես։ Ես գիտեմ, որ դու ես Ալեքին թվերն տվել։ Ինչ ես խոսում։ Մենակ չձևացնես, թե ոչինչ չես հասկանում։ Չէ, ինչի։ Սունեն իմանա, որ 2000 դոլարի դիմաց փորձել ես հանդիպել ու նենց անել, որ սիրա արդիք ես, հան կարել։ Կարեն չէ խոսում։